Կարեն, հարսանիքի ժամանակ քեզ համար ամենակարևոր մարդը ով է, հարսը թե փեսան։ Ոչ հարսը, ոչ փեսան, Լուիզա։ Բա ով։ Թամադան։ Մոլադեց։ Այ մեր հաջորդ համարը դա եւս մեկ անգամ կապացուցի։ Եվ այսպես մենք հարթակում են Գորը, Պոնչը, Զիրոյանը եւ Տոման։ Բարձես, բարձես, կարելի է, կարելի է, դու ես ուզում թամադա դարնաս։ Ես եմ ուզում թամադա դարնամ։ Ծարայաց ես։ Ծարայել։ Եղնիքների ծում գիտես։ Հավայց ով ասես, որ ես եղնիքներն ծարայել։ Բիտիա, բիտիա։ Աստրիլիստը տովապ է, որ կեզ ասելա սպիտակ սաղոշկի վրից կարա սև պիջակ հագնես։ Լավ, դու գազ մի տուրը։ Անճաշակություն։ Լավ, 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 նստի ապը, նստի։ Թե առանց կենաց ասելու ոնց նստեմ։ Բիտիա, բիտիա։ Դե մի բան ասա խմենք։ Հիչ ասեմ, բարով տեսանք։ Բիտիա, բիտիա։ Որ ասում ես բարով տեսանք, դու գոնե գիտես այդ կենացը ով է հորին է։ Հո, ես բարով տեսականը սովորել եմ, ոչ չէ, հին ժամանակներում մեկ եղել է, որ քույրը է եղել, գնացել է բժշկի մոտ, ոնց որ բժիշկը բուժել է, այդ պավյասկեն որ հանել եմ, բաց ասել բարով տեսանք։ Բա գիտես այդ մարդը ով է եղել։ Ա, չէ, ես անունները լավ չեմ հիշում։ Ապեր ջան, այդ մարդ եղել է իմ պապը։ Իմ պապն էլ է եղել Թամադա։ Իմ պապու պապն էլ է եղել Թամադա։ Իսկ իմ պապու պապը եղել է առաջին Թամադեն։ Նես որ ես Թամադունիների տողմից եմ։ Հա, հիշեցի Երևան Թամադունին, չէ՞։ Հա։ Ոո։ Է։ Ոո։ Է։ Ինչ վաո։ Դու Թամադա ես թե հանդիսավար։ Վաո, ասնա վաո։ Կարող ես դես եկել ես Գրիշա Աղախանյանի մոտ։ Կամ գարնանային կատու ես, լավաչասիր միաո։ Լավ է, դե նա գազմի տուր է։ Ինչի՞ քեղտուց ուզում, սպասի, մի հատ ներկայաց էլի ընկերտանյան կանոն ազգանուն հեռախոսի համար, որ սերալում ես մասով կայղել, ինչքանով ես ուզում առիթը վարես։ Ճիշտն ասած, ես մտածում եմ, որ մի 100,000 դրամով վարեմ լավ կլինի էլի։ Է։ Ապա 100,000 դրամ քիչ չես ասում։ Բայց ինչի՞ է քիչ։ Աննան չի քիչ։ Աննան չի։ Գեր նայ, այդ 100,000-ից 75,000-ը դու պետք է տաս մեզ Թամադաների միությանը։ Նտակը մնում է 25,000, էլի։ Այսինքն ես փողի 75%-ը տալիս եմ ձեզ։ 75,000-ը։ Այսինքն եթե 50,000-ով եմ վարում, ես տակ եմ տալի։ Միթիա, միթիա։ Լավ, մինչև դու ներկայանաս մենք կներկայանանք, ապեր։ Ոսկե հատ, ամենաշուստրի կին Թամադան, ցանկացած կլիենտի կարամ տանեմ ջրվեժի օբյեկտ սոված հետ բերեմ։ Որ հետը կոսմը դեմքին նայի, ոնց որ մատուցողու քամակին նախ կլարնետից տլնես։ Ես Սոկրատն եմ։ Սոկրատ։ Սոկրատ։ Ախպե, հա, Սոկրատ։ Ես կոպես տեն զարմանում եմ, թե խիա իմ անունը Սոկրատ, ախպեր։ Ասեք ես անունս ոնց են դրել, ախպեր։ Ես ո՞ ծնվա։ Տնեցիք եկան անունս ոչին, ասին դնում ենք Սոկրատ, հանա ես էլ ասին Սոկրատ, հանա դես դրին անունս Սոկրատ, ախպեր։ Արա ախպեր, բայց իսկականից իմ համար այսքա ժամանակ Սոկո ջան, ահա որ զարմանել է խիա անունը Սոկրատ։ Բո։ Մի օր որ առիթ էլի հորդ տենամ, ասել եմ խիես տղուտ անունը Սոկրատ դրե, Արիստոտել Արքիմեդովիչ։ Բո, ապա։ Եթե արժանաց եմ ստելու մտեմ էլի։ Ո, սպասի է։ Երոպե էլի ապեր ջան, մի հատ ես էլ ներկայանամ էլի։ Նստի։ Ես Մելքոնն եմ, ոնց որ welcome to Մելքոն էլի։ Ես ես Թամադաների կրոգում մահավոր ավտարիցտով տղա եմ, ախպեր, լուբոյ հարց կարում եմ լուծեմ։ Կարճ ասած Արամ ամեն ինչ կարամ, էլի։ Հա, բայց ինչի՞ Արամ։ Հա, բայց չես բռնում, որ Մելքոնը չի բռնում։
Դիտեսակ հանգերից էլ են չի։ Բիթի չի, բիթի չի։ Լավ, լսպաս մեր, ոպ, բա դու ով ես միա տասա, էլի։ Անունս գորա։ Գոլ։ Գոլ։ Վիծիցիլ է եկելա, գոլ։ Ալա ու դու զվյոզդը տանա դհոլ չի չես ավա։ Կամ ասեք Դիանա Գրիգորյանի սերիալներում նկարված երրորդական կերպա գորը չես ա։ Կամ ասեք դու այն մարդը, որ ասեք լիքը կինո ես նկարում, դու մեջը խաղում ես գոլ։ Գոլ։ Ապես ասես, որ շարունակես գոր, դու չես կարա միկրոֆոնի մեջ գորրաս։ Լավ, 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 իմդ գազմի տվեք։ Յա, դու էլ ոնց որ Պուտինն ես, անտատացում ես գազմի տվեք, գազմի տվեք։ Ես պատրաստ եմ նայ մանգել, մենք էլ հարցեր կտանք, տեսնենք այս տարօրինակ իրավիճակներում դու ոնց ես էլի քեզ ինքնադրսևորում, դա շատ կարևոր է։ Սկսի մելքո։ Ապեր ջան, պատկերացրա հարսանիք ես վարում, հարսնակուրը բեսապ ծխվել է, կիսված, համված, վազումը վրեց։ Ու գորմա վիսնա մաուգլի։ Քո գործողությունները։ Հա եթե վատ ազգում, զանգում եմ սկորի։ Այ չես խոսում, ինձ սկորի։ Զանգում ես մեզ, աղբերներին։ Հարսը համված աղբեր ասում։ Չի ձո գմալա։ Մեզ։ Լավ։ Զանգում եմ ձեզ։ Ինչ ես տենց վրես նայում։ Կարա սկորել զանգես նայեն։ Լքֆուրով կենաս չհասեք։ Ալո։ Լավ էլի։ Հատ ես լավ կո չեմ արա։ Էհ, լավ լսի։ Կյանքում կապ չունի քո նիստն ու կացը, բայց կապ ունի քո ապրածը։ Իսենք մենք էս մի կտոր հացը ու թող լինի լավ տղեկի կենացը։ Լավ։ Ո՞տով է ապը։ Արա հերս աղբեր Նովոսիբիրսկ նեղության մեջ է, կենաց էր, կրվես շուտ հասցրի աղբեր։ Մահաբ էր, ոս է։ Չմնացակ էր։ Այս է։ Լավ չշեղվենք, պատկերացրա առիթ ես վարում, ասել ես բարի գիշեր բարեկամներ, մեկը մի հատ ախր քյալակցի մոտիկացե, ասում աղբեր վեմ ես էլ բարի գիշեր բարեկամներ, մեզ մի չեմ լուստեք։ Քո գործողությունները։ Զանգում եմ ձեզ։ Չէ արա, զանգում ես քաղմաս աղբերներին։ Լավ, հաջորդը։ Նայ, պատկերացրա հարսի դվարունի քերին, սենց խմած, լակած, հարպած գալիս է սենց քո վրա ու ասում է միկրոֆոնը տու, արա բան եմ ասում միկրոֆոնը տու։ Ինչ ես անելու։ Այդ ժամանակ ոնց որ ասես բարսեր կասեմ, հեսա կտամ ցավը տանեմ ու ասես քթիտած մեր քրֆը։ Բիթիա, բիթիա։ Հələ վիդեո փրել է։ Փուրշտաս էլի։ Ալո։ Արա ու լակո չեմ ես տե, արա ասում եմ ես։ Լավ լսի։ Ամեն հայր պատրաստ է իր որդուների, թող որ ամեն հայր իմ հորպես լինի։ Չնայած մեզ դեռ չի կարելի գինի, թող որ հայրերի կենացը լինի։ Լավ։ Պապան էր ապը։ Արա չէ երեխես էր ախպեր, հանդեսից էր զանգում։ Նեղության մեջ էր մի հատ ոտանավոր տվիրակ։ Լավ, լսի լնգ։ Նայ, կարևոր չի թե Թամադան քանի լեզու գիտի, բայց կա մի լեզու, որ դու պարտադիր պետք է իմանաս, այդ տենց է։ Այդ ո՞ր լեզու։ Այսինքն։ Էսա գասեմ չեմ։ Փաստակա։ Արա դա տեն մեզ արա պրիմիտիվ խմածի լեզուն չես հասկանում, այսինքն չի լինի էլի ճոգում ես, պետք է աշխատես։ Այդ լեշի մոտ է, Տապեր ջան, այդպես անգրագետ չի կարելի մնալ։ Հետո պետք է երաժիշտների լեզուն էլ իմանաս, սարտերեն է, որ վրետ վայկավետ չլեն։ Այսինքն պարտադիր է։ Բախպեր ջան, կարող է առիթ վարես, հետևից այդ վրետ վայկավատ լնե։ Ֆրանսասից հրակողա գոջել եք լմբուլով դնիկ են, գլը կիստիրել եք։ Հասկացա, հա, քոյա, քոյա։ Հա՞։ Ես ասում եմ օքեյա, էլի։ Դիդիա, դիդիա։ Ահա, լավ, միրոփ էլ էլ քիչ տակ մտել։
մասին, չի ջարդու, չէ։ Ծիտիկ, ծիտիկ, մոտ արի, կեզ տամ կորեք ու գարի, չվախենաս, չթրչես, տակը։ Աղպեր հետ ով է։ Արա աղպեր տատս էր գժանոցից, գժվում այմ արտասանելու համար։ Արա դե չմեծացար են էր դու մեր քոն։ Այպես ապետ։ Լավ լսի ընգեր, մի ռոպե, բանա, դու այտենց հասմաս ուտում ես վապշե, նա այմ եմ շոտ ուս նիհար միհար, լավ չի սաղադի համար Հենա վեգան մի բան ասա, արա անգիր, դու գիտես իչ ձև պտի մսի հետ գզվրտվես, ասենք միսը պտի քեզ հարգի դու իրան աղպեր, դու պտի ինես չալաղաջ ուտես բսակներ հետ յուղոցվի հայան, դու գիտես դոն եմ կաստումը խի ասենց պալյում, արանք էր սախ խորովածի յուղ աղպեր, այսես սերպել եմ վերես, ասում ա վեգան, ու վապշը ականջի տողալա մի բան, իսկական թամադեն, հասանիքը վալելուց առաջ պտի անպայման բեհ վերցնի։ Հաշկաց հա, բայց բեհ է պարտադիր, հա։ Է, հարասման պարտադիր, հարը բա ոս պարտադիր չի, բա հարսանիքի վերջում, որ փողը չտան նայելու ես դեմքին ասես բեհ, այ Այդ փող շտվողինը մել է վիրավոլում։ Հա, հասկացա։ Հա, ապերսի բիթի ապ։ Միգորնար հելելա մեջքին։ Մի հարց էլ ես եմ ուզում տամ։ Ասա, ապեր։ Ասա, անգեր։ Ուզում եմ ասեմ հասույն, թամադանը վաշե շուկայում շատ է, հեն։ Մի օրում միաս ժամանակ չորսատ հալսանիք եմ վալ է, միատ ով չեմ մալ է։ Նա ես թելիք հալին ապեր։ Ասենք, հալար այնչ հասեմ, ես դաժը չէ պատկերասին, որ կարա թամադան թելիք է լինի։ Հաղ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 ա
Հոգի, հասկանալա էլի։ Ապրես նրան գույն ջան, ապրես։ Մեն մի րոպե էլի մի հատ։ Ցավը տանեմ, այդ բան արցնենք էլի, խիա խորովածը տակ։ Հա։ Կամ ոնեք էս պլեջը խի կիսահում, չի։ Ասենք էս արաղը խի ասես գլատկի գնում։ Էս ինչ լավ սպասարկում ա, մենք չենք ջոգում։ Կներեք, հազար ներողություն։ Լավ, Լուսան փոփ ջան, մի անհանգստացի, սրանք տալ, մեկ է տեսեն կողքից եղանում, ինչ կավելացած դրանք բեն, հա տուլի արա։ Դա կիսա ցալատ էլի։ Լուրջ։ Մեկ էլ Մարիամու ջան, այս մոխրամանը լցվել է էլի, տար երկու հատ զուջ արթի վրեն բե։ Հումորովա, հումորովա։ Այ ախպեր ջան, որ այսպես սաղ քո նման, մեռնեմ սրտիդ, իրանց գործին ըլնեն։ Ասենք թե երկիչը սիտքոմում խաղա։ Հա։ Տերասանը երկի, դեպուտատը խապի, մեր երկրիվիճը մեր նորմալ կլնի, ասպես, թե չի մա շատ վատա մեր երկրիվիճը։ Լավ լսեք լը, կոլեգաներ ջան։ Աջան։ Ուշում ես մտածում եմ, որ կարա մի բան ստացվի իրանից, ասես նայմ եմ ձեզ աշկերի մեջ էխո եմ տենը մաս Ես էլ եմ տալի աղբեր։ Ես էլ բլատ։ Դե, լվեգալ։ Աղբեր ջան։ Բարի գալուստ մեր թամադաների միություն։ Թող միշտ միկրոֆոնը շուռ լինի, աչքը շուռ։ Էլեմենտը դուր ասել։ Կարող ես մի կենաց ասել։ Է։ Է։ Եվ մինչ հրաժշտալը մենք պետք է հիարկե շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Զարա խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է նաև Զարա on-line հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութ սրահներին։
Շնորհակալություն ենք հայտնում Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարձահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ 1 շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Բարակ։